Սևանը աստիճանաբար վերադառնում է իր բնական կապույտ գույնին, ջրիմուռները նահանջում են, մարդիկ էլ հանգստանում են լճափերին, սակայն խնդիրները չեն վերացել, մասնագետների կարծիքով խնդիրները կարող են տանել լճի ճահճացմանը։ Ըստ փորձագետ Սերյան Մինասյանի, ճահճացման գործընթացը սկսվել է դեռ 60-70 տարի առաջ, երբ ոռոգման և հոսանք ստանալու նպատակով ջուր էր բաց թողնվում։ Նա առանձնացնում է խնդիրների մի քանի հիմնական պատճառ։ Առաջի պատճառը, որի հետևանքով մի շարք այլ հավելյալ պատճառներ են ծնվել, հարուցվել, դա ջրի մագաստագի իջեցումն է եղել։ Երկրորդը, երբ որ ջրի մագաստագը սկսեցին բարձրացնել, մինչև 11 թվականը, որոշակի մակերեսով անտառահատվածներ, թփուտներ, մոտ 4000 հեկտար մնացին ջրի տակ։ Դա վատ կառավարվեց, չմաքրվեց նախապես, մնաց ջրի տակ, սկսեց քայքայվել և բնականաբար պատկերացնում եք 4000 հեկտար կանաչ մնում է անտառներ և այլ մնում է ջրի տակ, սկսում է քայքայվել, նեխել այդ ջուրը փչացնում է ջրի որակը, ակնհայտ բան է և նորմալ մաքրում այդպես էլ չկազմակերպվեց։ Մյուս գործոնը դա ամբողջ այդ տարածաշրջանի բնակչության կոյուղա ջրերը, քաղաքբնակավայրերի գործնականում առանց մաքրվելու լցվում են Սևանա լիճը։ Լճում կա սննդի շղթա երևույթը, հա, ցածրակարգ միաբջիջ բույսեր, կենդանիներ, հատակամերձ, ուրեմն շերտի անողները շարավոր կենդանիներ, ջրային բարձրակարգ բույսեր, հետո ձուկ։ Այսինքն խաթարված է ամբողջ սննդային շղթան։ Սերյան Մինասյանն առաջարկում է խնդիրը լուծելու 4 քայլ, որոնք կիրառելով առաջիկա տարիներին կարելի է բավականին լավ արդյունքի հասնել։ Ջրի մագաստագը պետք է բարձրացվի, ջրածածկ թփուտները պետք է մաքրվեն, այն հատվածները, որ նոր պետք է ջրածածկվեն այդ ջրի մագաստագի բարձրացման արդյունքում, դրանք նախապես պետք է մաքրվեն։ 3 գործող այսօր մաքրման կայան կա Կոյուղաջրերի, Վարդենիս, Մարտուն և Գավառ քաղաքներինը, դրանց կենսաբանական մաքրման բլոկները պետք է կառուցվի, դա կօգնի, որ մոտ 80-90%-ով ջրերը կմաքրվեն Կոյուղաջրերը և արդեն վտանգ չեն ներգրավվի Սևանա լճի համար, և պետք է վերականգնվի ձկան պաշարը Սևանա լճում։ Այսօր 38 միլիարդ խորանարդ մետր ջուր կա լճում, ստա պետք է լինի 25-30 հազար տոննայի կարգի ձուկ, պետք է ձկան պաշարը վերականգնել, որպեսի լիճը մաքրվի, ձուկը ինքը մաքրող դեր է կատարում, քան որ ծնվում է այդ օրգանիզմները, բնականաբար եթե իրեն էլ հանում ես լճից, ստացվում է, որ լիճը մաքրում ես այդ նյութերից, ծնուցիչ նյութերից։ Ամենամեծ վտանգը Սևանա լճի համար վատ կառավարումն է, ծայրահեղ վատ կառավարումն է։ Պարա TV-ի լրագրող Արման Սուլեյմանյանը արդեն 1 տարի է, ինչ Սևանի խնդրի վերաբերյալ ֆիլմ է նկարահանում։ Լրագրողը եղել է Ֆրանսիայում և նկարահանել Անսի լիճը, որը նախկինում կանգնած է եղել ճահճացման վտանգի առաջ։ Տվյալ լիճը Սևանից 35 անգամ փոքր է, բայց բնակչությունը նույն 220,000 է։ Այսինքն ֆրանսիացիները այսօր կարողանում են 35 անգամ ավելի փոքր լիճը դարձնել Եվրոպայի ամենամաքրամաքուր լիճը, որի պատճառով 3 միլիոն զբոսաշրջիկներ են գալիս, իսկ մենք 35 անգամ ավելի մեծ լիճը ի վիճակի ենք այնպիսի ձևով աղտոտել, որը արդեն ակնհայտ է բոլորի համար։ Հայաստանում Սևանա լճի իրավիճակը ճիշտ չի գնահատված, Հայաստանում չկա Սևանա լճի մոդելինգ, ինչ ա դա նշանակում, Հայաստանի ոչ մի իշխանություն, 4 իշխանությունից և ոչ մեկը, չունի Սևանի տեսլականը մոտակա 10-20-30 տարվա հաշվարկով, մոդելավորելով լճի ապագան, ներկայում պետք է ակնկալել կոնկրետ քայլել, իսկ իշխանությունները չեն ուզում կոնկրետ քայլեր անել լիճը փրկելու համար, որովհետև շահագրգռվածություններ ունեն։ Լրագրողի խոսքով Հայաստանում գիտնականներ շրջակա միջավայրի նախարարություն կապը չկա, իսկ Սևանա լճի ջրի կարգը որոշված չէ, ինչը լրջագույն խնդիր է։ Մեր նախարարությունը 30 տարիա չի հաստատում Սևանա լճի ջրի որակը, այսինքն մենք չգիտենք, մենք կոյուղաջուր ենք ուզում ես լճում, ձկի համար բարենպաստ ջուր ենք ուզում, թե Կասկադի, այսպես ասած, տուրբին պտտեցնող ջուր ենք ուզում,
Քանի դեռ չկա հասկացողություն ինչ ջուր ենք ուզում, բոլոր մյուս գործողությունները ուղակի, ու կարելի ավելի պարզ բառ մանգալ, բայց ուղակի կասեմ, կապիկություն է։ Սեյրան Մինասյանն ասում է, 90-ականներին Սևանում 25,000 տոննա ձուկ է եղել, իսկ այժմ ընդամենը մի քանի 100 տոննա։ Կերը կա, ձուկը չկա։ Այդ կերը բնականաբար քայքայվելու է, տրանսֆորմացվելու է, բերելու է ջրի վատվորակի։ Այն ինչ որ մենք տեսնենք, ճաճացնա։ Ուղակ տեսակի ձուկը 5 տարի է չկա։ Իսկ կողակը ջրի մուրները ուտող ձկնատեսակ է։ Եթե 5 տարի այդ ձուկը չկա եւ ոչ մեկ չի մտածում դրա մասին, որ այդ ձկան առկայությունը պետք է նորից լինի լճում, ինչի մասին ենք խոսում։ Խնդրին հուլիսի 9-ին ազգային ժողովում անդրադարձավ նաև շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը։ Ձկնատեսակների մասով որևէ հիմնավորված տեղեկատվություն չկա, որ ձկնատեսակների անկում է եղել։ Մինչև կանաչելը մենք պարզաբանումներ տվել ենք, որ կապված ջերմաստիճանի հետ, կապված այս կեղտաջրերի հոսքի եւ ծավալների հետ նախատեսվում է, որ կարող է կրկնվել ինչ որ եղավ 2018 թվականին, որը նույնպես մեծամասամբ կանաչել է։ Վիշապ Հանգստյան գոտու մենեջերը պնդում է, լճի կանաչելը իրենց աշխատանքի վրա վատ ազդեցություն չի ունեցել։ Մարդկանց քանակը չի պակասել։ Ուղղակի բոլոր հյուրերը, ովքեր գալիս են, իրենք շատ-շատ հարցեր են տալիս կնանչ Սևանի վերաբերյալ։ Պետք է ծերանար ենթադրենք 2 միլիոն տարում, մենք հետի 100 տարում ենք արել, էլի Սևանի նկատմամբ ամենաբարբարոս վերաբերումը ցույց տվեց անկախ Հայաստանը։ Փորձագետի խոսքով լճի ճահճանալու դեպքում Գեղարքունիքի մազն այլևս պիտանի չի լինի բնակության համար, անգամ վերաբնակեցման խնդիր կարող է առաջանալ, սակայն այդ մասին նա մտածել անգամ չի ուզում։